Հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Տիրոջ խոսքից սիրելիներ կարդալու ենք այսօրվա մեր եկեղեցու նյութը Մարկոս ավետարան, 3-րդ գլուխ, 31-րդ տնից։ Հետո նրա մայրը ու եղբայրները եկան ու դուրսը կանգնելով մարդ ուղարկեցին ու կանչեցին նրան։ Ժողովուրդը, որ նրա կողքը նստած էր, ասեցին իրեն. Ահա քո մայրդ ու եղբայրները դուրսը կանգնած են ու քեզ են ուզում։ Նա էլ պատասխան տվեց նրանց ու ասեց. «Ով է իմ մայրս կամ ովքեր են եղբայրներս»։ Ու իր բոլոր նստողներին նայելով ասեց. «Ահա իմ մայրս ու իմ եղբայրներս, որովհետև ով որ Աստծո կամքն է կատարում, նա է իմ եղբայրս ու քույրս ու մայրս»։ Ամեն։ Այս կարճ ավետարանական հատվածը շատ հետաքրքիր մի բացատրություն ունի, սիրելիներ, և տեսնում ենք, որ այս հատվածից Հիսուսը երկրի վրա շրջելով ամեն ուրեք աշխատում էր ավետարանը մարդկանց քարոզեր, սովորեցներ, և տեսնում ենք, որ Հիսուսը սովորեցնելուց առաջ նախ գործով էր մարդկանց մոտենում, ովքեր սոված էին, իրանց կարիքը ինչ էր, Աստված այդ մարդկանց տալիս էր կարիքը։ Ավետարանի մեջ մենք հետաքրքիր բան ենք կարդում, ասում է հետևյալը, որ «Նախ խնդրեք Աստծո արքայությունը և նրա թագավորությունը և մնացած բաները կտրվի ձեզ»։ Այս «նախը», այսինքն ամեն ինչից առավել, երբ որ մենք փափագենք Աստծո արքայությանը, թագավորությանը, այսինքն այն ինչը, որ Աստծո կամքն է, ինչի համար որ Աստված իր որդուն ուղարկեց, որ այդ բանը կատարի մեր համար, այդ փրկությունը կատարի և մենք ընդունենք այդ փրկությունը, հավատանք Աստծո միածին որդուն, երբ որ առաջնային այս քայլը լինի, ասում եմ, մնացած ամեն բանը կտրվի ձեզ, կլինի ձեզ համար։ Եվ այստեղ տեսնում ենք, սիրելիներ, որ Հիսուսը ամեն անգամ ժողովրդի մեծ բազմություն էր իր կողքը հավաքվում։ Ինչ եք մտածում, եթե ինքը ստից խոսեր, եթե ինքը գործնականում մարդկանց չօգներ, ով կգնար իր կողքը։ Մարդիկ մեկ, երկու կլսեինք, ասեն, լավ է, ստից բաներ ասում, կմոտենային օգնության համար, կաղերին, կույրերին, հիվաններին կտանեին, կասեր, գիտեք, այս կույրին չեմ կարում բժշկեմ, այս կաղին էլ չեմ կարում, մեկ, երկու, երեք, հիվաններ էլ չէին տանի, կասեն, չէ, այս էլ սովորական մեկն է։ Բայց տեսնում ենք, որ աշխարհի ծայրերից Հիսուսի մոտ մարդկանց էին բերում, գիտեին, որ մեռելներին հարություն է տալիս, հրաշքներ անում, բժշկումներ անում, իր համար անկարելի բան չկար։ Տեսնում են մարդիկ, լսում են, պատմում են Հիսուսի մասին, որ սա ուրիշ մեկն է։ Եվ Հիսուսի գործերը տարածվում էր Երուսաղեմից սկսած մինչև ամբողջ աշխարհի մեջ, մարդիկ լսում էին Հիսուսի մասին։ Վերջերս մի հետաքրքիր գիրք լույս տեսավ, և պատմաբանները մեջ էին բերել, այսինքն անաստված պատմաբանները, որ ովքեր աստվածամերժ են, ռոմեական կայսրության ժամանակվանից այս կողմ այդ պատմիչներ կան, որ մարդիկ խոսքեր են մեջ բերել, կայսրների նամակներ են մեջ բերել, փաստաթղթեր, որ խոսվում է Հիսուս անձի մասին, խոսվում է Հիսուսի մասին, որ ինքը այս տեսակ մարդ էր և այս տեսակ բաներ էր անում։ Շատ անգամ մարդիկ մեզ ասում են, դե լավ է, էլի, դուք սարքել եք, դուք ձեզնով հրյաներներ գրել են այդ գիրքը, այտենց բան չի եղել, դուք այսօր բռնետ արածում եք, ոչ, սիրելիներ։ Հիսուսի մասին պատմությունը, սա ոչ լեգենդա, ոչ ինչ-որ հնարած մի բանա, ոչ էլ ինչ-որ սարքած մի բանա, սա պատմական իրականություն և իրողություն է, սիրելի քույրեր, եղբայրներ, պատմական, որ օրն այսօր էլ, եթե Երուսաղեմ են գնում, տեսնում ենք այդ բոլոր տեղերը, որտեղ Հիսուսը իր ոտքերը դրել է։ Տեսնում ենք պատմիչներ, ովքեր տարիներ Աստծուն մերժել են, բաներ են արել, տեսնում ենք, որ այդ պատմիչները իրանց աղբյուրների մեջ շեշտում են, այսինքն սա իրական մի դեպք է։ Եվ մենք ոչ թե հավատում ենք օդի մեջի ինչ-որ մի Աստծու, այլ մենք հավատում ենք իրական Աստծո որդուն,
որ ծնվել է, մարմին է առել, ասում է, մեծ է Աստված պաշտության խորհուրդը, Աստված մարմնով հայտնվեց։ Ուրեմն այդ Աստվածը մարմնով հայտնվել է, Հիսուս Քրիստոս անձի միջոցով հայտնվեց, քայլեց աշխարհի մեջ, աշխարհի պատմության մեջ հետքը թողեց մինչ այսօր, եւ օրն այսօր, ովքեր որ հավատում են այդ Հիսուսին, ովքեր որ ընդունում են Աստծո միածին որդուն, իրանց կյանքերը փոխվում է։ Իրենք տեսնում են, որ այդ Աստվածը Հիսուս Քրիստոս անունով նույն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Եվ այստեղ նստածներս հենց այդ Աստծո անունով փրկված եղողներս դրա վառ ապացույցներից մեկն են, որ շատերը կասեն, այտենց բան չկա, Աստված այն ժամանակ է եղել, հիմա չկա, այտենց բան չկա, սիրելիներ։ Ուրեմն Հիսուսը, Հիսուսի կողքը բազմություն էր հավաքված, եւ հետաքրքիր է, որ մայրը, ասում է գրված այստեղ, ահա քո մայրդ ու եղբայրները դուրս է կանգնել են ու քեզ են ուզում տեսնեն։ Ինչ եք մտածում, մամաներին է խոսքը սուղվում, որպես մամա, որպես ծնող, որ իմանաք ձեր երեխեն քանի օր է, հեռու տեղ է, ինչ իրավիճակի մեջ է, որպես մամայի սիրտ կանանք ստանաք, չէ, չենք ասի, մի հատ չեթամ, երեխուցս մի հատ տեսնեմ, լուր ունենամ։ Հիշում եմ, որ ծառայության մեջ էի, այս մաման ամեն անգամ դե անանք ստանում էր, վայ ուր տարան տղուս, ինչ եղավ, ծանոթ էին խառնում, որ միտեղ մոտիկ տեղ լինի կամ ինչ լինի, աման սենս լինի, նես է, ծնողը անանք ստանում է։ Եվ գոնե մենք հայերս հետաքրքիր մի բան ունենք, որ մեծ մարդ ենք դառնում, հեսա կդառնանք 60 տարեկան, էլի մեր ծնողների համար մնում ենք երեխա, ծնողը էլի անանք ստանում է, փոխանակ մենք մեր ծնողների համար տարիքով մեծ են, ինչ են անանք ստանանք, էլի ծնողը այդ վիճակի մեջ աման ասում է երեխես, տենաս ոնց քնավ, ինչ կերավ, ինչ արեց։ Եվ մի քիչ այս գործոնը, հենց այս գործոնն է մի քիչ էլ խանգարում ծայրահեղության գնալու դեպքում, խանգարում է ամուսնական ընտանիքներին, որ ծնողը այնքան է երեխու հետ խառնվում, այնքան ամեն ինչը բզբզում, որ ընտանիքի մեջ երբեմն խոսակցություններ է լինում, որ պետքա չլինի, եթե հավասարակշիռ ճիշտ ընկալում լինի եւ ճիշտ մոտեցում լինի այս հարցերի մեջ։ Եվ մեր սիրելի տիրամայրն էր, անանք ստանում էր իր որդու համար եւ եկել էր ուզում էր տեսնել, բայց բազմությունը այնքան շատ էր, չէին կարողանում մոտենային։ Եվ լուր են անում Հիսուսին, ասում են, ասեք, որ եկել է, էլի, մամատա եկել, եղբայրները են եկել։ Շատ, շատ մարդիկ ասում են, որ ահա, տեսեք, գրված է Հիսուսի եղբայրները, ուրեմն Աստվածամայրը Հիսուսից բացի էլի երեխեք ա ունեցել Հովսեփից, ոչ, սիրելիներ, սենց բան չկա։ Աստվածամայրը միշտ կույս ա մնացել, Հիսուսին ունենալուց հետո էլ, ասում ենք, Սուրբ կույս տիրամայր։ Այս խորհուրդը մեծ է, սիրելիներ, մենք չենք հասկանում, մենք մարդկային ուղեղով ենք հարցերին մտածում, մոտենում, բայց սա այդպես չի։ Հավատամքի մեջ ինչ է ասում, հիշում եք Աստվածամոր մասին, ինչ է ասում։ Ապրես, Սուրբ կույսից։ Հիմա եկեղեցին, դավանամքը մեր ասում է Սուրբ կույսը, ես դրե նոր օրենքներ եմ մտածում, չէ, քննարկում եմ, կույսա թե չէ։ Ուրեմն սիրելիներ, այսպիսի բան չկա, մենք հավատքով այո ընդունում ենք, և մեր եկեղեցու հայրերը, շատ շատերը հենց մեկնում են, որ սրանք տիարն եղբայրներ ասելով, սա ազգական եղբայրներ են, ոնց որ մենք հիմա չի եղել ձեր հետ, ձեր հորքուրի, քեռու, հորողբոր երեխեքին, որ տեսնում ես, ասում են, ովա, ասում ենք աղբերսը, հաջորդ հարցը, որ ասում են, ոնց, հալալ աղբերը տա, դու հալալ եղբայր ունես, ասում ենք, չէ, դե գիտես, քեռուս տղան է, հորքուրիս տղան է, նայք։ Այսպես էլ բարեկամություն է եղել, հա, և այս եղբայրներ կոչվածը հենց դրանք են, տիարն եղբայրներն են, որ ոչ թե Աստվածամորից ծնված, այլ ազգական որպես եղբայրներ մոտեցել են։ Եվ շատ շատ այսօր մարդիկ կան, ցավոք սրտի շատ քրիստոնյաներ կան, որ հենց այս հատվածը շատ ծայրահեղ են հասկանում, ընկալում, և ինչ-որ բաներ են մտածում, որպիսի ամբաստանեն և ուրիշ բաներ ասեն Աստվածամորը և Հիսուսի եղբայրների հետ կապված։ Բայց տեսնում ենք, այդ պահին Հիսուսը հետաքրքիր բան էր անում, երբ որ մոտեցան, Հիսուսը սովորեցնում էր, սովորեցնում էր, և հենց այդ պահին լսում ա, որ եկել են, իրեն են հարցնում,
Հիսուսը հարց է տալի. Ո՞վ է իմ մայրը, ո՞վ է իմ քույրը, եղբայրները, ցույց է տալիս այդ բազմությանը ժողովրդին, ովքեր նստած են այնտեղ, եւ ասում է. Ահա իմ եղբայրները եւ ահա իմ քույրս ու մայրս. Շատերը ասում են, ահա տես, ինչ կոպիտ բան ասեց, եւ շարունակելով ասում է, նրանք ովքեր կատարում են Աստծո կամքը, նրանք են իմ մայրը, քույրը եւ եղբայրները. Եվ հենց այս համարի հիման վրա շատերը ասում են, տեսակ, Հիսուսը ասեց, իրանք են մայրս, քույրս, եղբայրներս, այսինքն դուրս է գալիս, Հիսուսը հրաժարվեց, հա, իր մորից, հրաժարվեց իր եղբայրներից, ոչ, եկեք մի քիչ հետ գնանք, սիրելի քույրեր, եղբայրներ, ի՞նչ եք կարծում, Աստվածամայրը Աստծո կամքը չէր կատարում, երբ որ Հիսուսը ասում է, նա ով կատարում Աստծո կամքը, դա է իմ մայրը, իմ քույրը, եղբայրը. Չէր կատարում Աստծո կամքը, ո՞նց չէր կատարում. Այնքան խոնարհվեց Աստվածամայրը, որ թողեց, որ Աստված գա իր մեջ, Սուրբ Հոգին գա եւ ինքը հղիանա. Ամբողջ Աստվածածնի կյանքը խոնարհության մի կյանք էր, սիրելիներ. Եվ ուրեմն շատ ծայրահեղ է եւ սխալ է այս տեսակ մտածելը, որ իբր Հիսուսը տեսեք, ասում է, ով որ Աստծո կամքը կատարում են, դրանք են իմ մայրը. Սա Հիսուսը ուզում է ասի, որ առավել եւս, ով որ միշտ կփնտրի իր մոր նման, իրան եղբայրների նման, ովքեր կփնտրեն Աստծո կամքը կատարելուն, դրանք դառնում են Հիսուսի բարեկամները եւ հարազատները. Ուրեմն այս ընդհանուր գործի ժամանակ շատ կարևոր է, որ մենք Հիսուսից սովորենք այս բանը, սիրելիներ, որ Աստվածային գործը անձնական բանից վեր դասենք։ Հիսուսը քարոզում էր, չընդհատեց քարոզը, գնա ասի, ի՞նչ եք ասում եւ այլը։ Բայց սա չի նշանակում, որ մերժեց։ Տարիներ առաջ, երբ որ եղբարակցություն եկա, եղբարակցության մեջ մեր եղբարակցության ավակը, Համլետ եղբայրը, այդ ժամանակ շատ-շատ այդպես եղբայրներ կային, շատ խարոզիչ եղբայրներ կային եւ այլն, ու այնպես էր իր դիրքը, որ այդպես հանգիստ, համեստ, խոնար իր համար, ես մտածում եմ ինքը սովորական մեկնա, բայց հետո իմացա, որ եղբարակցության ավակը ինքնա։ Եվ ես անկեղծ պետք է ասեմ, որ իմ կյանքի մեջ շատ-շատ պարտական եմ ես Աստծո շնորհով այս մարդկանց, որ իրենք իրենց կյանքի մեջ այդ ճանապարհը, դժվարին ճանապարհը, գիտեք, ես ճիշտ ծնվել եմ 1976 թվականին, որ հլը կոմունիզմը չէր բան եղել, բայց այդ հլը այդ բանը կար, մենք քիչ թե շատ ինչ-որ լավ կյանք տեսել էինք եւ այլն, չակերտավոր ասած, բայց այս մարդիկ հավատքը պահողներ են եղել այդ ամենաթեժ ժամանակահատվածում։ Եվ իրանք իրանց ընտանիքը, իրանց երեխեքի կյանքը շատ տեղեր էլ զոհել են հանուն Քրիստոսի եկեղեցու, հանուն են մարդկանց, ովքեր Քրիստոսով պետքա ծնվեին։ Եվ ինչու եմ սա ասում, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մենք հասկանանք, որ միշտ մենք, որ մեր կյանքի մեջ ինչ-որ տեղ ենք հասնում Աստծո մեջ, մենք պետքա շնորհակալ լինենք նախ եւ առաջ Աստծուց, և բոլոր այն մարդկանցից, ում միջոցով Աստված մեր հետ աշխատելը։ Մի հետաքրքիր մարդ ասում է, գնահատեք այն մարդկանց, ովքեր իրանց կյանքը նվիրում են ձեզ։ Գնահատենք այն մարդկանց, ովքեր իրանց կյանքը նվիրում են մեզ։ Դա կլինի պահի տակ Քրիստոսով քո այն եղբայրը, քույրով, մի անգամ է քո համար հոգ տարե, մի ամիս է քո համար հոգ տարել, կամ մի տարի, կամ մինչ օրս հոգ է տանում, կապ չունի։ Երբ որ մենք դարձի եկանք, մտանք Քրիստոսի եկեղեցու մեջ, Աստված մարդիկ հանեց մեր կողքը, խարոզիչների միջոցով, քույր եղբայրների միջոցով, եկեղեցու միջոցով, պատարագների ժամին, տարբեր ձևերով Աստված մեր համար խնամք տարավ։ Եվ մենք այդ խնամքից օգտվելով մենք սկսում ենք աճել, մեծանալ։ Եվ այս աճելու հետ մեկտեղ մենք չպետք է մոռանանք եւ չպետք է ուրանանք մեր անցած ճանապարհը։ Այսօր տեսեք, ինչքան ապերախտ երեխաներ կան, ինչքան ապերախտ մարդիկ կան, որ իրանց ծնողներին լքում են, տանում են, չգիտեմ, ծերանոցներ, կամ ընդհանրապես հոգ չեն տանում, հա, առհամարված են, շատ երեխեք էլ կան, կարող է ծնողներին փող են տալիս, ես են անում, բայց վերաբերմունքից կտրված, առհամարված վիճակի մեջ են ծնողները։ Այո, նյութապես ապահովված է, ոչ մի բանի կարիք չունի,
բայց ինքը հաղորդակցությունից է կտրել իր ծնողին։ Իր ծնողը, որ իր երեխու կարիքն է ազգում, այդ երեխեն այդ կարիքը չի բավարարում։ Եվ նույնն էլ հակառակը կա։ Շատ երեխեք էլ կան որոշ, որ ուզում են կյանքում ճիշտ ապրեն, ծնողների սխալը չանեն, շատ երեխեք էլ իրանց ծնողների սխալի պատճառով են ամաչում։ Այս տեսնում ես, հայրն է հարբեցող այդ աղջիկը ամաչում է, որ մեկը գա իրանց տուն, իրա ուսանող ընկերը չգիտեմ ինչ, կամ մայրն է մանեկող, կամ չգիտեմ ինչ, հազար ու մի տեսակի հարցեր սիրելիներ։ Բայց շատ կարևոր է այս բանը, որ Աստված, երբ որ Հիսուս այս խոսքերը ասում, ասա չի նշանակում, որ ինքը մերժում է իր մորը, սա չի նշանակում, որ ինքը մերժում է իր եղբայրներին սիրելիներ, այլ առավել խորացնում և շեշտում է, որ այլ դուք էլ իմ մորս նման, երբ որ Աստծո կամքը կպահեք, եղբայրներիս նման կհնազանդվեք Աստծո օրենքին, դուք էլ կդառնաք իմ մայրը, իմ եղբայրները, իմ քույրերը։ Եվ մենք որպես քրիստոնյա քույրեր, եղբայրներ, մեր համար էլ պետք է առաջնայինը լինի Քրիստոսը, իր եկեղեցին ու իր ընտանիքը։ Մենք մեկս մեկիս վրա առաջինը պետք է դողանք, քանզ թե այն իմ անաստված, անհավատ ազգականի համար, որովհետև իմ եղբայրը Քրիստոսով ինձ ավելի մոտ է, քանզ արյունակից այն եղբայրը, ով որ Աստուն մերժած ապրում։ Սա շատ կարևոր է, որ մենք այս բանը հասկանանք, սիրելիներ, և գնահատենք իրոք այն բանը, որ Աստված մեր համար անում է։ Եվ Քրիստոսը տեսնում ենք, որ ամեն ժամանակ ուսուցանում էր, մեզ օրինակ թողնելով, որ մենք էլ սիրելի քույրեր, եղբայրներ, երբեմն տեսնում ենք, խոսում ենք աղանդավորներից, ասում ենք, «Այս Եհովայի վկաները, իրան գիտեք ինչա, որ ժամանակ է եկավ, կնստեն, կամ այս այգում կշրջվեն, ժամանակ է եկավ, հոպ, աշխատանքի ժամը վերջացավ, գնացինք տուն»։ Բայց մենք որպես քրիստոնյաներ, սա մեր ապրելակերպն է, սիրելիներ, չպիտի լինի մեր ինչը աշխատանք չի սա։ Գիշերվա ժամը 8-ն է, քո քուրդ, եղբայրդ, ոնց որ ասում է, դուռդ կծեծի, ասում է, հաց տուր, ասես, գնա, տաքացի, կերակրվի, ուշա, փագել եմ, անկողնուս մեջ ա, սենց չի։ Մենք ոնց պետք է լինենք։ Այո, այդ պահին իմ հանգստությունը զոհեմ հանուն իմ եղբոր, այդ պահին իմ հարմարավետությունը զոհեմ, ավելի բարձր դասեմ, Աստծո շահը ավելի գերադասեմ։ Տեսեք, մենք գալիս ենք եղբարակցություն, շատ շատերի համար միգուցե լավ է, գալիս ենք, ուղակի նստում ենք, լսում ենք, գնում ենք, բայց այն քույրեր, եղբայրները, ովքեր այս եղբարակցությունը կհամարեն նաև իրանց ընտանիքը, իրանց կողմից էլ մի բան կզոհեն, մի քայլ կանեն, մի ծառայություն կստանձնեն, կվերցնեն, օգտակար կլինեն, կաղոթեն, հա, այս բաներով մենք ցույց ենք տալիս, որ մենք ուզում ենք, այո Տեր, քո կանքը մեր համար ամենալավը լինի, առաջնայինը դասենք։ Երբեմն կտեսնենք մեր տները կմաքրեն, կզուգեն, կզարդարենք, ամեն ինչը լավ կանենք, բայց հենց գալի հասնում Աստծուն, մենք Աստծուն վերաբերվող մասը իմիջիայլոց ենք անում, հա դե թափած է, թող ստեղ թափած լինի, հա դե այս ձև եղավ, թող սենց լինի, ոչ սիրելիներ, մեր անձնականից ամենավերը պետք է դասենք։ Այդ ոնց է, մի բան ինչ ինձ ա վերաբերվում, կտեսնեմ, կպոկվի, բան կանեմ, կսարքեմ, կկարեմ, կշինեմ, բայց ինչը տեսնում ենք եկեղեցու մեջ, ենթադրենք, աղոթքի են գալիս այստեղ բան, ասում եմ, լավ, դա էսի մեկա իմս չի, ինչ ենք սենց մտածում։ Չէ՞ որ մենք պետքա ձգտենք Աստվածայինը բարձր դասենք, առաջնայինը, ոնց որ Տերն ասում, նախ խնդրեք Աստծո արքայությունը և թագավորությունը։ Ուրեմն մենք, սիրելի քույրեր, եղբայրներ, Քրիստոսի օրինակով պետքա ձգտենք ապրել, որ պահեր են գալիս մեր կյանքի մեջ, այո, մեր անձնականից վեր դասենք Աստծո փառքը, Աստծուն ծառայելը, Աստծուն օգտակար լինելը, և այս բանը անշուշտ պետքա գնա զոհողությունների գնալով։ Չեմ կարա միևնույն ժամանակ հանգիստս վայելեմ ու ասեմ, «Դե քուր ջան, քո համար աղոթում եմ ու վերջ»։ Բայց երբ որ քո քուրը իրականում քո օգնության կարիք ուներ, և դու կարայիր իրան օգնել ու չես օգնել, այսինքն մեր հավատքը գործնական չի դառնում, մենք դառնում ենք ուղակի խոսքով իրար քուր եղբայրներ ասողներ, բայց երբ որ գալիս է, որ անձնական շահից վեր պետք է դասեմ Քրիստոսի շահը, չկա այս բանը։ Մենք շատ անգամ փախնում ենք ծառայություններից, շատ անգամ գցում ենք իրար վրա, տարիներ առաջ էր այդպես,
Երիտասարդների մեջ այսպես խոսեցինք, բան ասեցինք, երբ որ երիտասարդները, որ Աստծո խոսքը ասում է, ուժեղ են իրանք, զորավոր են, նայեք այսօրվա վիճակն է, ջահելները չեն։ Ասեցինք, ինչ որ մի բան ստանձնեն, որ այս երիտասարդները սովորեն պուճուր քայլերի մեջ ծառայեն։ Եվ մի երիտասարդի ասեցի, գիտես, այս բեմի վրա, որ միշտ ջուր ա դրվում ամեն անգամ, միշտ շուտ արի աղոտքի, գնա այս բաժակը լվա, ջուրը լցրա, բեր դիստեղ, սա քո պարտականությունն ա, որ իմանանք դու անում ես։ Հիմա այստեղ միշտ այնպես ա լինում, արմեն եղբայրը, կգա դուռը կբացի կամ կփակի, կամ ես կգամ կբացեմ կփակեմ, չէ, պատկերացրեք մենք թերանանք, այս օրը, ամեն օր այս օրը գապ տենակ ուշ ենք բացում, ուշ եկանք եւ այլն, ի՞նչ կմտածեք մեր մասին։ Չեք ասի, ա դա էս մարդու գործերը այնքան բան ա, այնի ավելի կարևոր ա, քան աղոթքի գալը։ Եվ էս մարդը 1-2-3 արեց, 4-րդ անգամ էլ չարեց, ոչ միայն չարեց, այլ նաև աղոթքեր չեկավ։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ բաներ կա կյանքում, չենք կարողանում մենք նվիրում ունենանք, չենք կարողանում մենք մեր ծառայությունը բերենք Աստծուն լիարժեք, հավատարի մնանք, հարատևություն ունենանք։ Որովհետև Տերն է ասում, եթե դու քչի մեջ հավատարիմ չես, շատը քեզ ով ա տալու։ Ուրեմն սովորենք Տիրոջը լսել, սիրելիներ, սովորենք Հիսուսի օրինակից եւ հասկանանք, որ այս ամենակարևոր բանն ա մեր կյանքի մեջ, որ մենք սովորենք միշտ պատրաստական լինենք Աստծո կամքը կատարելու մեջ, Աստծո կամքը փնտրելու մեջ, հասկանալու մեջ եւ մարդկանց բարի լուրը, ավետարանը տարածելու մեջ։ Հիսուսը սովորացնում էր, բայց եթե այս մարդիկ չսովորեին, եթե այս մարդիկ չձգտեին, հա, Աստծո կամքը հասկանալ, կմնային այդ թագավորությունից դուրս։ Եվ ճիշտ այս խոսքերի հիման վրա մենք տեսնում ենք, ով ա դառնում Հիսուսի սրտին հարազատ մարդ։ Շատերը ասում են, ոնց կարանք Աստծո սրտին հարազատ մեկը դառնան։ Հենց այստեղ գրված ա, ոնց, ասում է, ով որ իմ հորս կամքը կկատարի։ Ցանկացածս, երբ որ մենք գնում ենք ընդառաջ հոր կամքը կատարելուն, մենք դառնում ենք Քրիստոսի մայրը, քույրը, եղբայրը։ Աստուն ուզում ենք մոտենանք, միայն Աստծո կամքը կատարելով կարանք մոտենանք, ոչ մեր սիրուն տեսքի համար, ոչ մեր խելքի համար, ոչ մեր ծանոթության, ոչ փողի, ոչ քյասիբության ու հարստության, ոչ մի ձև չկա Աստծուն հաճելի լինելու, միայն հավատքով Աստծո կամքը կատարելու մեջ։ Երբ որ ես կատարեմ Աստծո կամքը, այդ ժամանակ կդառնամ Հիսուսին սիրելի մեկը։ Ինչքան ա լինում, որ մենք Աստծո կամքը զոհում ենք, ասում ենք, աման երեխես ա, իրա կապրիզները լսեմ անեմ։ Այդ կապրիզները անում ես մի օր այդ երեխեդ, քեզ էլ հետը դժող կատանելու։ Բայց երբ որ դու որպես ծնող մնում ես Աստծո խոսքի մեջ, ասում ես, ոչ, բալիկ, ես Աստված սենց ա ասել, Աստծո կամքը սա է, ես պետք ա այսպես ապրեմ, չարություն ես արել, վատբան ես արել, պատիժը տեսա, ընտրությունը քոննա, նայ։ Է, ոնց կարա փոքր երեխեն իրա ծնողին չլսի։ Շատ-շատ ծնողներ հենց այստեղ են իրանց կյանքը դառնացնում, փոքր տարիքում ժամանակ չեն տրամադրում երեխեքին, չեն դաստիրակում, չեն խրատում, հետո ասում են, տենաս էս խի սենց այլանդակ անդաստիրակ երեխա մեծացավ, որովհետև ժամանակ չենք տրամադրում։ Որովհետև երբ որ պահը գալիս է, ծնողը պետք է Աստծո կամքը փնտրի, հասկանա, կատարի, չենք կատարում։ Մենք մեր երեխեքի կամքն ենք կատարում, իրանց խաթրով ենք գնում։ Եվ նույնն էլ հակառակը, ծնողներ կան Աստծո կամքին հակառակ քայլ են անում, երեխեն գլուխը կա, հնազանդվում է, բայց ուրիշ տեղեր չեր հնազանդվում։ Դրա համար թե երեխայի համար, թե ծնողի համար, երկուստեք ընտանիքի մեջ, ամուսիններ են, ամուսիններ չեն, ամեն մեկիս համար կարևոր է ամեն իրավիճակի մեջ փնտրել Աստծո կամքը, կատարել Աստծո կամքը, որ հետագայի համար մենք չափսոսանք, որ հետագայի համար մեր ընթացքը ճիշտ հիմքի վրա կառուցվի։ Տարիներով ես Աստծո կամքը չեմ լսում, հենց ընգնում եմ նեղության մեջ, ասում եմ, Տեր Աստված, խնդրում եմ ես հարցս լուծի, ոնց լուծի Աստված, երբ որ դու ամբողջ կյանքդ անաստված ես ապրում, երբեք Աստծուն չես դիմել, ինչ Աստված խաղալիքը այդ պահին պիտի խոնարհվի, քեզ օգնի, ձեռք մեկնի, հա,
Բայց եթե ես իմ ամբողջ ընթացքում փնտրում եմ Աստծո կամքը կատարեմ, իր օրենքը պահեմ, երբ որ ես նեղության մեջ կլինեմ, ուրախության մեջ կլինեմ, թե ինչի մեջ, բայց երբ որ ես Աստծո կամքով ընթանամ, մենք համարձակություն կունենանք Աստծո առջև կանգնելու, խոնարհությամբ խնդրելու, որ Աստված իր ողորմությամբ այս հարցին լուծում շնորի։ Հիշում եմ, փոքր էի, մամայիս այն ժամանակ էի կարում մոտենայի, որ ինչ-որ բան ասեի, խոսեի, ասում էի, սպասի տները մաքրեմ, շուշուտ դասավորեմ, մաման գա, որ ասեմ, այս խանութում լավ բան եմ տեսել, փոխտա գնամ առնեմ։ Ինչ-որ ձևեր կար, որ անում էինք, որ իբր մամային դուր գայինք, բայց Աստծո մոտ սիրելիներ, իրա կամքը կատարելով ենք մենք Աստծո մոտ ընդունելության արժանանում, որպես քույր, որպես եղբայր, որպես մայր։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, որ մեզանից սկսած մեր ընտանիքների մեջ մենք դառնանք Աստծոն սիրելի մարդիկ, իր կամքը հասկանալով, կատարելով և օրհնելով մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին հիմա և հավիտյաններում։ Ամեն։